Ընթացքը դավաճանական ընթացք է, եւ սրա ավարտը լինելու է, որ մենք Արցախը կորցնելու ենք։ Այսինքն բոլոր Լղիմի շրջակայքում գտնվող տարածքները հանձնելու են Ադրբեջանին, Լղիմն է հայտնվելու է օղակի մեջ, եւ այդ օղակի մեջ նա կդիմանա մի քանի օր։ Այս ճանապարհը տանելու է ի սկզբանե Արցախի, հետագայում ամբողջ Հայաստանի կործանմանը։ Մենք այս ճանապարհը իհարկե թույլ չենք տալու։ Արցախը կարող է գոյատևել բացառապես Հայաստանի Հանրապետության կազմում, որպես մարզ ներգրավելով։ Եվ երկարաժամկետ առումով Հայաստանը կարող է գոյատևել բացառապես այն պարագայում, եթե իր կազմում ներգրավված է Արցախը։ Այսինքն միացումը դա ոչ միայն մեր երազանքն է, մեր գաղափարներն են, միացումը դա անհրաժեշտություն է։ Ռուսաստանը փորձում է վերցնել Արցախի կառավարումը, հետագայում նպատակ ունենալով Արցախը նվիրաբերել Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ-ի կազմ, որովհետև Հայաստանը արդեն ԵԱՏՄ-ի կազմում է։